Խորհրդարանականն դիմությունը դեմ է ամուսարի հանքի շահագործմանը, լուսավոր Հայաստանը վստահ է, քրեական գործի ընթացքում արված փորձակնությունը կանաչ լույս չի վառում Լիդիան Արմենիայի համար։ Վերջնական որոշման համարը Ստանի Սամսոնյանի պետք է անցկացնել շրջակա միջավայրի ազդեցության նոր գնահատում։ Էլարդի փորձակնության եզրակացությունը հիմքեր չի տալիս շահագործելու համար ամուսարը, կան ռիսկեր, կան վտանգներ։ Արդյոք ամուսարի նախագիծը պետք է անցնի նոր շմակ, հարցն այժմ շրջակա միջավայրի նախարարության տիրույթում է կուսումնասիրեն ու կտան վերջնական եզրակացություն։ Մինչդեռ ընդդիմությունը վստահ է, կառավարությունը որոշում կայացնելիս պետք է հաշվի նստի նաև քաղաքացիների, մասնավորապես Ջերմուկի բնակիչների կարծիքի հետ։ Դատական համակարգի բարեփոխումները կարող է անել ժողովուրդը, ամուսարի հանքի շահագործման հարցը չի կարող որոշել ժողովուրդը, որը ի դեպ երկրորդը ավելի կարևոր է, որտեվ անմիջական ազդեցություն ունի մարդկանց կյանքի եւ առողջության վրա։ Խորհրդարանի երկրորդ ուժը Բարգավաճ Հայաստանը կարծում է, որ կառավարությունը հարցը պետք է լուծի հանդրակվեյով։ Սերգեյ Բագրատյանը պնդում է, հեղափոխական լուծումներ են անհրաժեշտ։ Կարող են անցկացնել այդ տեղական հանդրակվեն եւ արդյունքներն արձանագրել եւ բացի այդ դրանով իսկ ժողովրդը պատասխանատու որոշում կկայացնի։ Իսկ ինչու նախկինում այդպիսի հարցերը չեն լուծվել հանրակվեով, որոշումը կայացրել է բացառապես իշխանությունը, հետաքրքրվեցինք Բագրատյանից։ Եղել է ավտորիտար ռեժիմ, ճնշել է այդ պայքարողներին։ Հիմա ուզում եք այս իշխանությանը որակենք որպես ավտորիտար ռեժիմ, չենք ցանկանում, չէ՞։ Ընդերկ օգտագործման իրավունքը եւ ծրագրի շինարարության համար բնապահպանական թույլտվությունը Լիդիան Արմենիան ստացել է նախորդ կառավարության օրոք դեռ 2014-ին։ Հենց նախորդ իշխանությունն էլ հավանության են արժանացրել Լիդիանի ներկայացրած շմագը։ Արդյոք այսօր էլ հանրապետական կուսակցությունը նույն կարծիքին է, որ հանքը պետք է շահագործվի։ Լուրերի այս հարցին ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանն այդպես էլ պատասխան չտվեց, թեև 3 անգամ փորձեցինք հստակեցնել։ Դու կողմ ես։ Մեր օրոք տրված թույլտվությունների մեջ այս իշխանությունը չգտավ որևէ կոռուպցիոն գործարք եւ որևէ բնապահպանական կեղծիք։ Սա պետք է ֆիքսել։ Նախնակցությունն էլ 3 հայտարարություններ տարածել, կոչ անելով իշխանությանը մասնագիտական եզրակացությունը չդիտարկել որպես հանքի շահագործման վերջնական հիմնավորում։ Հանրության համար ընդունելի որոշման հասնելու ճանապարհն էլ ՀՅԴ-ն տեսնում է հանրակվեի միջոցով։ 2016-ին, սակայն, երբ ՀՅԴ-ն իշխող հանրապետականի հետ քաղաքական գործակցության համաձայնագիր կնքեց եւ բնապահպանության նախարար նշանակվեց Արծվիկ Վինասյանը, ՀՅԴ-ն հանրակվեով հարցը լուծել չէր առաջարկում։ Ավելին, նույն տարվա դեկտեմբերին նախարար Վինասյանը փոխմբռման հուշագիր ստորագրեց Լիդիան Արմենիայի հետ, որով Լիդիանը 5-7 միլիոն դոլար պետք է հատկացներ Ջերմուկ ազգային պարկին։ Նախարարը կարծում էր, որ օտարերկրի անկերության հետ գործարքը չէր կարող կաշկանդել կառավարությանը։ Նաևս նրա նախարարությունը փորձակնությամբ ամուսարում օրենքի խախտում չէր հայտնաբերել։ Ես կողնակից չեմ ամեն գնով էմոցիոնալ հայտարարությունները առաջ մղելու եւ համակարծիք եմ, որ ցանկացած տնտեսական ծրագիր պետք է այլ ընտրանքով բանավեճի առարկադարձ։ Արտախորհրդարանական մեկ այլ ուժ ժառանգությունն էլ գտնում է, որ որոշ ուժերի կողմից ամուսարի ոսկու հանքի շահարկումը վերածվում է ուղակի սպառնալիքի վտանգի, ենթարկելով երկրի տնտեսական եւ քաղաքական զարգացումը։ Կուսակցությունը պատրաստակամություն է հայտնում նախաձեռնել հանրային քննարկում կամ մասնակից լինել խորհրդարանական լսումների։ Հանրապետություն կուսակցությունն էլ հանքարդյունաբերությունը լեռնամետալուրգիայի վերածելու կողմնակիցն է։ Հայտարարում են, ամուսարը մեր հարստությունն է եւ մենք ոչ միայն մենք նրա շահագործմանը, այլև գտնում ենք, որ վաղուց ժամանակն է ունենալ մետաղաձուլական գործարաններ։ Անուշ Մուրադյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։